Ինչով գհամեմես գուսիրդը։ Սիրելի բարեկամ, մեր հայկական մշակույթի մեջ մեծ դեղ ունի սեղանի շուրջ նստիլը և միասին հաց գիսվիլը։ Ամենակարևոր քննարկումները մտերիմներու հետ միայն սեղանի շուրջ դեղի կունենան։ Ամենամտերիմ ընկերությունները գկազմվին միասին հաց ուտելը հետո։ Մեր մտածելակերպը ունեցող մարդկանց համար կարևոր նշանակություն ունի ընտանիքի անդամներու կամ ընկերներու հետ սեղանի շուրջ հավաքվիլը։ Մեկ խոսքով, գերագուրը կարևոր թեր ունի մեր մշակույթի մեջ ոչ միայն որպես սնունդ, այլև հաղորդակցության քերակույն բաղադրիչն է։ Եվ բագաս կարևոր չէ, որ այդ գերագուրը համեղը լա։ Իսկ համեղ գերագուրը պատրաստելու կարևորագույն բաղադրիչներեն մեկը ճիշտ համեմներու օգտագործումն է։ Սխալ համեմը գրնա ամբողջովին փճացներ հրաշալի խորոված միսը կամ եփված ցուգը։ Իսկ ճիշտ համեմելը կապահովե գերագուրին ախորժելի համնու հոտը։ Գհավադամ, որ մեր սրդերուն համնու հոտն ալ նույն ձևով գկազմվին։ Մենք կրնանք համեմել մեր սրդերը լավ կամ վատ համեմներով։ Ճիշտ այդ համեմներն են, որ մեր կյանքին կփոխանցեն այս կամ այն համը։ Անոնք կարող են մարդուն թարցնել համով կամ հագարակը անհամ։ Տարբեր բաներ գրնան ձևավորել մարդու սրդի համն ու հոդը։ Օրինակ, Աստծո խոսքին հանդեպ վստահությունը, Տեր Հիսուսի ուրախությունը և այլ նմանադիպ բաներ։ Ասոնք դրական աստեցություններ բարունագող համեմներ են։ Բայց երբեմն մենք մեր սրդին թույլ գնանք ինալ վախերու, հոգերու կամ մտավախություններու աստեցության տակ։ Անոնք բացասական աստեցություն բարունագող համեմներ են, որոնք կթարցնեն մեր կյանքը կամ մեր կյանքին համը կթարցնեն այրող գծուի նման։ Աստծո համար տանք ու սիրելի զավակ, եթե ասված է ճշմարիտ է, նաև քու բարակայիդ, ես մեծ ցանկություն ունիմ քեզ օգնելու, որպեսի վերջ դնես սրդիդ մեջ բուն թրած դակնաբի ու անհանգստացնող մտքերուն և ամբողջ սրդով ընդունիս և աղոթես աստվածաշնչյան աս խոսքերու շուրջ։ Դերը զորությունս ու ասպարս է, իմ սիրդս անոր հուսած ու ես օգնություն կդա։ Ուստի սիրդս ուրախացավ, և ես իմ երկովս զանիգաբիդի կովեմ։ Սաղմոս 28:7 համար։ Անոր համար բիդի չվախնանք, թեև երգիրը փոխվի ու լերները ձովում մեջտեղը ցկվին, թեև անոր չուրերը քորան ու բղդորին, լերները թողան անոր ուրենալովը։ Սաղմոս 46:23։ Բիդի չվախնաս գիշերվան ձանհուրանքեն, ու ծորեգը թրչող նետեն, ոչ ալ մուտ դեղը բդդող ժանդամահեն, ու գեսորվան ադեն ծաստնեցնող հարվածեն։ Հազարուկի կու կովետ, ու դասը հազար կու աչ կողմետ բիդի ինան, բայց կեզի հարվածմը բիդի չմոդենա։ Սաղմոս 91:57։ Մի վախնակ ու մի զարհուրիկ, միթե ես ձեզի այն ադենեն չկիցուցի ու չհայդարարեցի, թե իմ վգաները ստուգեք, ինձ մեզ ադ աստված գա, հիրավի, ուրիշ վեմ չգա, ուրիշմը չեմ գիտեր։ Եսայա 44:8։ Տեր Հիսուսը վճարեր է քու ազատությանդ կինը։ Եվ այդ թանկ վճարումին մեջ անգասկած ներված է նաև վախի ու դակնապներու քու ազատագրմանդ կինը։ Ամենօր ընթերցե Աստծո խոսքը, որպեսի քու սրդիտ վախերը իրենց դեղը զիջին հավատքին, Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերուն հանդեպ հաղթանագող հավատքին։ Անոր հանդեպ անսասան հավատքն ու Աստծո խոսքին խոստումներու ճշմարիտ լալու հարցով համոզվածությունը
յուրահատուկ համեմներ են, որոնք կփոխեն մեր սրդի ու ամբողջ կյանքի համնուհոտը։ Հիշե, որ թուն Աստծո հրաշքն ես և Աստված կսիրե քեզ։